Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ էքսկլյուզիվ մոգական անկրկնելի աստրոմագիա և թալիսմաններ YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերարդյունավետ, շատ պարզ, բայց շատ օգտակար խորհուրդներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, զանազան հնարքներ, որոնք կօգնեն ձեզ հաղթահարել ցանկացած կենսական բարդություն և խնդիր և ապրել ավելի ներդաշնակ, երջանիկ և բարեկեցիկ կյանքով։ Իհարկե, սիրելի բարեկամներ, այժմ մինչև մայիսի 12, 2025 թվականի մեզ մոտ լուսինը աճող է և մեզ համար շատ կարևոր է դեպի մեր կյանք ներգրավել դրական ինչ-որ իրողություններ և զարգացումներ, այսինքն բազմապատկել այն ամենը, ինչ որ մենք ցանկանում ենք, հաջողությունը, ֆինանսները, գործնական ինչ-որ նվաճումներ և այլ, սեր, և այլն, և այլն, և այլն։ Իհարկե, շատ կարևոր է մայիս ամսվա մեջ հենց նյութական բարեկեցության խնդիրը, որովհետև ճգնաժամային իրավիճակներ են ունենալու մայիս ամսվա ընթացքում, և այստեղ ես ձեզ կառաջարկեմ շատ պարզ մի հնարք, որը վերաբերվում է սիմառոն ժամանակակից մոգությանը։ Գիտեք, որ բոլոր սիմառոնի արարողությունները շատ պարզ են, կարելի է այս արարողակարգը կատարել ցանկացած լուսնի ժամանակ, բայց ես նախընտրում եմ իհարկե բազմապատկման դրական ինչ-որ զարգացումների հետ կապված բոլոր արարողակարգերը անցկացնել աճող լուսնի ժամանակ։ Եվ այդ իսկ պատճառով հենց հիմա եմ դա ձեզ ներկայացնում։ Սա, այսինքն, ուղղված է այս արարողակարգը, եթե ձեզ ինչ-որ գումար է պետք, շտապ, և շատ արագ ինչ-որ հստակ թիվ կամ պարզապես գումար է պետք, դուք կարող եք կատարել այս պարզ, շատ մատչելի, շատ այսպես որևիցե բան անհրաժեշտ չէ, ոչ մոմեր, ոչ ինչ-որ աղ, ոչ ուրիշ ինչ-որ նյութական, այսպես ասած, կրիչներ։ Իմիջիայլոց սա նախկին արարողակարգից էր, եթե չեք դիտել, անպայման դիտեք, երազանքները իրագործող արարողակարգ եմ ներկայացրել նախկին վիդեոյում, և ինչ է անհրաժեշտ այդ սիմառոնի արարողակարգի համար։ Ընդամենը մեկ հատ կարմիր մատիտ կամ գրիչ։ Այնուհետև վերցնում եք ձեր ընդունող ձեռքը։ Եթե աջլիկ եք, դա ձախ ձեռքն է, եթե ձախլիկ եք, աջը։ Եվ սկսում եք նկարել եռանկյունի։ Եռանկյունին իր սուր ծայրով, այսինքն գագաթով, պետք է նայի դեպի միջնամատը, սիրելի բարեկամներ, այսպես սկսում ենք նկարել այս եռանկյունին։ Ահա այսպես։ Այնուհետև երեք անգամ արտասանում ենք. Փողերը բազմապատկվում են, փողերը գալիս են, փողերը բազմապատկվում են, փողերը գալիս են, փողերը բազմապատկվում են, փողերը գալիս են։ Եվ վերջ։ Իհարկե, եթե օրվա ընթացքում ձեզ մոտ ջնջվի այս եռանկյունին, պարտադիր չէ նորից նկարել, ինքնաբերաբար թող ջնջվի։ Ինչքան շուտ ջնջվի, այնքան արագ կգա ձեր երազած գումարը կամ այն ինչ որ, մի խոսքով, այն եկամուտը, որը դուք սպասում եք։ Անպայման փորձեք, սիրելի բարեկամներ, իսկապես սիմառոնը շատ պարզ է, բայց բավականին արդյունավետ արարողակարգ է։ Անպայման բաժանորդագրվեք Աստրոմագիա և թալիսմաններ իմ YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում, գրեք մեկնաբանություններում ինչպես են կատարվում այս արարողակարգերի արդյունքները, ինչպիսին են ձեր մոտ լինում, և կհանդիպենք շուտով, ցտեսություն։